Ելակետ ԿՏՄ-ը շարունակում է ներկայացնել դավագույնը Հայաստանում շարքը։ Հայկական արտադրության կանաչ գրոպի արտադրանքը պատրաստվում է հենց կանաչ գրոպի աճեցրած մրգերից և չի պարունակում վնասակար հավելանյութեր։ Կանաչ գրոպը հայ սպառողին է ներկայացնում համեղ և օգտակար մրգային յութեր՝ դեղձի, խնձորի, մասուրի, ծիրանի, չիչխանի և այլը, ինչպես նաև տարբեր մրգային համեղ և բնական չիպսեր, մրգային լավաշներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։